Ադրբեջանը և Ղազախստանը գործընկեր և դաշնակից երկրներ են հանդիսանում։ Երկու պետությունները կապված են թուրքական արմատներով, կրոնով, մշակույթով, բազմադարյա պատմական համագործակցությամբ։ Բաքվում անցկացվող ադրբեջանա-ղազախական երիտասարդության համաժողովը նման խոսքերով է բացել ադրբեջանի երիտասարդության և սպորտի փոխնախարար Ինտիգամ Բաբաևը։ Նա ընդգծել է, որ պետությունները համագործակցում են բոլոր ոլորտներում, փոխադարձաբար աջակցում են միմյանց միջազգային հարթակներում։ Մենք գործընկեր բարեկամական եղբայրական պետություններ ենք, ընդհանուր արմատներ ունենք, և բնականաբար մենք հետաքրքրված ենք ընդլայնել համագործակցությունը երիտասարդության ոլորտում։ Ադրբեջանի կողմից Ղազախստանին ուղարկվեց մեր նախագիծը 2019-2020 թվականների համար նախատեսված միջոցառումների երկամյա պլանը, որի շրջանակներում կան աշխատանքներ, որոնք մենք կցանկանայինք իրականացնել Ադրբեջանի և Ղազախստանի տարածքում։ Նկատի առնելով այն, որ երիտասարդության առաջնորդները հանրապետության քաղաքականության, տնտեսության, մշակույթի և սպորտի ապագա գործիչներն են, երիտասարդական քաղաքականության ոլորտում մշտական կապերի զարգացման և նման համաժողովների անցկացման մասին որոշում է ընդունվել։ Երկու եղբայրական պետություններ հանդիսացող Ադրբեջանը և Ղազախստանը շատ նման են միմյանց։ Մենք միշտ ասում ենք, որ հյուրընկալությամբ մեզ հետ կարող են մրցակցել միայն ադրբեջանցի եղբայրները, որովհետև ձեր կողմից հյուրերի դիմավորումը ողջ մի կուլտուրա է։ Մենք շնորհակալ ենք ձեզ։ Մենք նրանց ծանոթացրել ենք Ադրբեջանի մշակույթին, դա շատ է դուր եկել նրանց, կիսվել ենք մեր մշակույթներով, մեզ շատ ընդհանուր բան է կապում, նրանք պատմել են իրենց խնդիրների, իսկ մենք մեր խնդիրների մասին, նրանք միշտ աջակցում են Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում։ Ադրբեջանի երիտասարդության և սպորտի նախարարությունը երկում հարաբերությունները զարգացնում է աշխարհի ավելի քան 60 երկրների հետ։ Երիտասարդության ոլորտում կապերի համապատասխան մասին հուշագրեր և արձանագրություններ են ստորագրվել այդ երկրների հետ։